Kristallayn, Hamovjur, Patmakan Akhpyurits. Açık istek. Bazı gene sanırsanız sistemleri Tarosçu basma. Hemen 7 Mart'ta. Hemen 7 Mart'ta iş. Ենք տեղյակ են, մեզ մեր պայմանը, մենք առանցիրած տեղեկության շոշ տրաշ չենք բազմա։ Դուք կատնում ձեր խնդրանքով մենք տեղեկացնում ենք։ Հա։ Ձեր խնդրանքով փոխացեք Սանոշանին fuck you։ Ղեղպե։ Իրան։ Ասա գնես Սանոշան ցավը տանեմ, ծովագյուղցիկը, ծովագյուղցի դմբուզը սпасեմ, կարեմ է բաժակ բախմեն քաջողություն, հա։ Կկա, կկա, չի կա, ասա ճամպին չի պասվում, ախպեր։ Ուրիշ ոչ մի բան, քեզ մեզ խտրանք չունի։ Ախպեր, եթե չի գալեմ, իրա ցավն են տանեն, ո՞վեր հարցի լուծումը տա։ Ո՞մակալ, վերջ չի։ Ո՞չ կա, ախպեր։ Մենք գալում ենք, ի՞նչ անենք, ախպեր։ Իրա կանչում ենք, որ մեր հարցի լուծումը տա, եթե ոչ չեն տալու, ցավը տանեն։ Եթե մեր աշխատանքն է։ Եթե հարցի լուծումը տալու է, ախպեր, կարա չկա։ Սանոսյանի քարտուղարությունը կապնում է, ասած ցավը տամ, իրանք ճամպեն չին բացելու, մինչև գնել Սանոսյանը։ Մենք էլ բոլոր նրա գրողներ։ Դե հետևման ասա, գամ ցավը տանեմ, ամեն ինչ ունենք ասելու։ Ձեր կյանքին մեռնեմ, դու լավն եք, ընտունելի եք, մեր համայնքում ներգրավվել եք, ձեր կյանքին մեռնեմ։ Ծովագյուղի համայնքի պատասխանատվության ժողովրդի պայմանն է նա, որ պետք է անպայման գնել Սանոսյան ներգալու ճանապարհը պաշտմանը։ Ուրիշ ոչ մի բան, մեզի խնդիր չունենք, ուրիշ խնդիր չունենք լուծել, ախպեր։ Իրա հետ ինչ հարց կա լուծելու, կարող է մի մարդ կա, մեզ միս մի անձ տնենք, իրա հետ մի բերան խոսած, ախպեր, ճանապարհը փացեք, վսը։ Եթե համաձայն նրանք էս մարդի խնդրում ենք, մի մարտի խնդրի հիմար մենք լրիվ կայնացենք։ Մի մարտ մոտ գնա գնել Սանոսյան հետ խոսասի, ախպեր, ճանապարհը բացի մենք բացի։ Իսկ քննես մեր ընկերը եկեք կանգնիլա ճանապարհին։ Մենք ներողություն են խնդրում բոլորից, որ այս իրավիճակում այս մարտիկ մեր հետ կանգնածեն։ Ուղղակի պահանջում են Սանոսյանը տա մի հատ խոսքս։ Մենք էլ մեր մնացած հայ ազգից մարկանցից մեքենաների մեջ ովքեր կան իրանցից 1000 անգամ ներողություն են խնդրում։ Մենք չենք ցանկանում սեզ բանանել։ Ներողություն, ախպեր ջան։ Ուրեմն ժողովի համայնքը պատրաստ է իրացու օգնելու։ Օգնելու։ Հացով է, ջրով է, ամենիջով է, երեխեքի տակածնելու հարցով է։ Երեխական մեջը տանից տունը ցավը տանեմ, տանեք տունը դո տանը։ Ձեր ժողովի համայնքը պատրաստ է ամկի իր աջակցությունը ցույց տալու։ Տանի տունը ժողովի երեխեքին տանինք մեր Մի կարոստը չկան է, ֆրանը ծովագյուղ լուբոյի տանիք, ախպեր, հարտոգոս ինանց նախ դուրասիրելու է։ Մենք ուզմենք մալ գնել Սանուսյան դեմ կտենեք, վիրանվանգեք չգրակոր, դեմ կետա կործի, դե ինքը մի գուն հրաժարակը կտ իրա կործի։ Հեմի կաղա գնել Սանուսյան դեմ կտենեք, կառավարության հետ չի ախպեր, մեր կռիվը գնել Սարոսյանի հետ, դու ինքը կա, մեկիս է խոսած, ախպեր, ճամպեն բացենք, մենք մի կռիվը մշին ճամպեն բացենք, մի վստահված աս, կլի կետ է դարանձին խոսա, ձենք կտակ աս, ախպեր, մեր հարցը լուզած, ճամպեն բացենք, ախպեր, մենք նրվին խնդրելով, աղաջելով ճամպեն բացենք, դու մարդիկ իսկ։ Գուցե, գուցե իրենք առաջարկեն, ես օրինակ եմ, Ինքը մի մարդ չի կարող կա։ Ման առաջարկություն նախկինում եղել է, որ ես անցած անգամ խապելա։ Ես կան ժողովրդի խապելա։ Հիմա ես կան ժողովրդը նլին է տանն դե, բայց ինքը չի բարը աճել կա։ Չի կարող կա իր հասարակությանը հանդիպի։ Պտես կան մարդը լի դե դու մարդը երդի կարավար։ Խեդի ով է դարձա։ Հենց հետի չի։ Հենց նկար։ Բայց ոնց է երդի կարավար։ Ո՞նց է մտի միրաստանը։